Սևիլիայի կանաչ հեղափոխությունը կարելի է նարնջագույն անվանել։ Տարվա այս սեզոնին Իսպանիայի Անդալուսիա վարչաշրջանի մայրաքաղաքը վերածվում է Եվրոպայի ամենամեծ նարնջագույն պուրակներից մեկի, որի ծառերը զարդարում են Սևիլիայի հայտնի նարինջները։ Սակայն հարավարևելյան Ասիայում ծագած և երկրագնդով մեկ տարածված այս դառն նարինջները այստեղ հազվադեպ են սպառվում։ Քաղաքի գրեթե 50,000 նարնջի ծառերի պտուղների մի մասը արտահանվում է Բրիտանիա, որտեղ դրանցից պատրաստվում են մրգանուշ։ Մնացած մրգերը ծառերից թափվում են և փտում քաղաքի փողոցներում, տրորվում են մեքենաների անիվների տակ, հաճախ դառնալով բնակիչների սայթակելու պատճառ։ Այդ ծառերը մեր քաղաքի խորհրդանիշն են և զբոսաշրջային գրավչություններից մեկը։ Գարնանը նարնջի ծաղկի բույրը շատերին է գրավում, սակայն երբ պտուղները թափվում են գետնին, դա խնդիրներ է ստեղծում քաղաքացիների համար։ Սակայն այժմ Սևիլիայի MSSA ջերմուղ ընկերության փորձնական ծրագրի շնորհիվ այդ անհարմարությունը վերածվում է մաքուր էներգիայի, որը օգտագործվում է մաքրման կայաններից մեկի գործարկման համար։ Մեզ մոտ հարց ծագեց, թե ինչու այս դառն նարինջը գնահատվում է միայն Միացյալ Թագավորությունում, որտեղ այն օգտագործվում է մրգանուշի արտադրության համար։ Այժմ մենք պտղահյութը և կեղևը խառնում ենք կոյուղաջրերի հետ և այդ խառնուրդից ստանում էներգիա։ Նախ նարինջները հավաքում են, ապա հանձնում օրգանական նյութերից էլեկտրաէներգիա արտադրող հաստատություն։ Մրգազանգվածի խմորման ընթացքում առաջացած մեթանը օգտագործվում է գեներատորի գործարկման համար։ MSS ընկերությունից Բենիգնո Լոպեզի խոսքերով ծրագրի շրջանակներում փորձարկվում են նաև դիտապտղի և կոյուղաջրերի խառնուրդից էներգիայի ստացումը։ Ilan Naranja este año ha sido el último de los residuos. Օրգանական մնացորդներից նարինջը փորձարկում ենք վերջին երկու տարվա ընթացքում։ Այս տարի մշակել ենք 60 տոննա միր, որով պատրաստվում ենք արտադրել 300 տների մեկօրյա սպառման համարժեք էներգիա։ Ըստ պիլոտային ծրագրի արդյունքների 1 տոննա նարնջից արտադրվում է մինչև 50 կիլովատժամ էլեկտրաէներգիա, ինչը բավարար է 5 տների մեկօրյա ծախսի համար։ Ընկերության գնահատմամբ Սևիլիայի բոլոր նարինջները հավաքելու դեպքում կարող են արտադրել այնքան էներգիա, որը կապահովի 73,000 տան էլեկտրասնությունը։ Լոպեզը նշում է, որ առանցքային գործոնը մրգահյութից ստացված մեթանն է, իսկ կեղևը և կորիզները օգտագործվում են գյուղատնտեսական հողերի և այգիների համար օրգանական պարարտանյութերի արտադրության մեջ։ Նարնջի 50%-ը հյութ է, որից ստանում ենք մեթանով հարուստ գազ։ Դա շատ պարզ գործընթաց է, որը չի պահանջում հավելանյութեր։ Այն նաև էկոլոգիապես վերահսկվող գործընթաց է, որը փակում է քաղաքային թափոնների շրջանաձև տնտեսությունը, ինչը նշանակում է նաև, որ այդ կառույցը նպաստում է կլիմայի փոփոխության մեղմանը ինքնաբավ էներգիայի շնորհիվ։ Արտադրվող էներգիան այժմ օգտագործվում է քաղաքային ջրամաքրման կայանի էլեկտրամատակարարման համար, ապահովելով խմելու մաքուր ջուր։ Հետագայում էներգիան նախատեսում են օգտագործել էկոլոգիապես մաքուր տրանսպորտային համակարգի սնուցման համար։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։